քանի անգամ եմ ասել կոշիկով տուն չմտնես։ Հատակը նոր է մաքրել։ Սիգարետներս տեսել ես։ Չէ։ Սախողում ես գնում։ Հայտն է զանգել, ասեց ինչ-որ գործ կա, պիտի գնամ մի հատ։ Հիմա ինչ գործ։ Էլի անցած անգամվա նման։ Չգիտեմ, պիտի գնամ տեսնեմ։ Սիգարետները ծուրա։ Չգիտեմ, չեմ տեսել։ Սա քո տանը ուտելու բան չկա։ Մոտս փող չկա։ Սիգարետ առնելու համար ունես։ Թող անցնեմ, հա։ Սպասի։ Սա քո տանը բան չկա ուտելու, ի՞նչ ես ուզում, որ ես անեմ։ Իսկ դու ի՞նչ ես ուզում, որ ես անեմ։ Մի գոռա, խնդրում եմ։ Գոնե մոտիս երկու կոպեկով գնա մի բան բեր խանութի Սիլվիի համար։ Արփինե, չեմ հասկանում, դու ուզում ես այդ գործը ստացվի, թե չէ։ Մի գոռա։ Ուշանում եմ, ես չեմ կարա։ Հեդոյին ուղարկի, ներքևը խաղում է։ Էդո, Սիլվին կոչ հատով, կարաս իչնեց թերքերի խանութից առնես։ Ինչ եմ ասում։ Դու ուզում ես, որ գնամ կատ գնեմ խանութից։ Իսկ որ տեղա խանութը։ Ներքևում։ Իսկ գիտես մենք որն ենք առնում։ Կապույտ տուփովը։ Спасибо. Հետ է գնել։ Ես քեզ ինչ ասեցի։ Ինչ ասեցի։ Ինձ նայի։ Ինչ ասեցի քեզ։ Ասեցի գնա կաթար, չէ։ Իսկ հորդ կտորնես։ Ու քանի անգամ եմ քեզ ասել, կոշիկներդ որ հանում ես մի անկյունում դիր։ Ուժակե տտել կախի։ Ես խոյքի էլ փող չունեմ, որ քեզ տամ։ Մենակ կաթին կհերիքի։
Ակի, օգնի ինձ ես հիմա ես հարցում լավ։ Հաստատ գիտես, որ խանութի տեղը կգտնես։ Ես 240-ը? Ահա։ 200-ը, 200 առաջ 140 էր։ Հանգացել եմ, դարո կախտամը ձերքը։ Այս Զիբիլանոց եք սարքել այ մարդ։ Այս Երգիրը, Երգիր չի դառնա, մեկա։ Ուն հանգիստ ող շատ բանը հասկանում։ Ամեն անգամ խանութ մտնելիս գները նայում եմ, գները բարձրանում եմ։ Արումներս խմեն, արումներս, էլ բան չի մնացել։ Արի գալուստ, ես ուր ես։ Հրասնը տես աղպագա ապրես, արի տես աղպանքը տիչ ես անում։ Ես ագամ, ճանակարեն գամ, վերջ, աշվեն։ Մի հատ էլ են, եմ տեսլիններից դուր, բարակներից։ Հողոգականներից էր։ Նա, ինչ են ասին։
Հա, ոնց անցավ։ Լավ։ Պատոպրեղ չտվեցի։ Ես չուզեցի։ Այդ դու կուզես իջնես ներքև խաղաս։ Չէ։